Պարոն Բաբայան, դուք արդեն մի քանի օր է ինչ գտնվում եք Լեռնային Ղարաբաղում ստորագրահավաք նախաձեռնելու և սահմանադրական փոփոխություններ իրականացնելու նպատակով։ Ինչ ընթացքում է ընդհանրապես այս ստորագրահավաքի գործընթացը։ Ընդհանրապես փորձում եմ հրաստորագրահավաքչի հանդիպումներ կազմակերպել, հասարակության հետ հանդիպել, փորձել ծանոթանալ իրանց պրոբլեմներին, հասկանալ իրանց դիրքորոշումս, առաջինը, երկրորդը, ինչ վերաբերում է ստորագրահավաքին, այն կանոնադրությունը, որը որոշումները, որը ցիկը որոշել է, որ պետք է ինձ է, պետք է այդ ստորագրահավաքը լինենք, դա ուղղակի միած ծիծաղելի երևույթ է, որ ասենք մի պատուհանում, մի դռան քաղաքապետարանում ժողովուրդը ամբողջ 40,000-անոց քաղաքը պետք է շատ կարեցնես 45 օրում, դանդեղ մեկ-մեկ ստորագրեն, իրանց հանձնագրի տվյալները ցույց տան, հաստատեն, որ դա իրանք են, ստորագրությունից հետո նորից էլի քաղաքապետարանը պետք է նորից ստուգում կայացնի, դա մի խոսքով, ասենք ամեն ինչ անել, որ դա չկայանա, բայց ըստ նրան, որ մարդը իրավունք ունի իր տան մեջ, իր թաղում, այդ ստորագրությունները տան, հանձնագրի տվյալները գրեն, իսկ իշխանությունները կարան դա ստուգեն հանձնագրի տվյալներով, իր բոլոր կա, այդ մարդը չկա, այդ ինչ ստորագրությունը, մի խոսքով դա խոչընդոտներ ստեղծել, որ այդ ստորագրահավաքը այն էֆեկտը չտա, որ իրանք անհարմար վիճակում չլինեն, սա է ամբողջը կատարում, ուրիշ տենց հատուկ բան չկա։ Այսինքն դուք կարծում եք, որ հատուկ ձեր համար է կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդ որոշումը կայացրել։ Այո, որովհետև մինչև այդ իրանց այդ որոշումը չեն ունեցել, նման որոշում չի եղել, նման բան չի եղել, դա հրապարակվել է ամսի 18-ին, հապճեպ, երբ որ ես եկել եմ ստեղ, իրանք արդեն այդ որոշումը կայացրել են ու հրապարակել, դա ընդհանրապես անհնարին է 75-80 տարեկան մարդը, ասենք ուզում ա ստորագրի, գա մի քանի ժամ քաղաքապետարանի առաջ նստի, հետ կաղի, որ այս ստորագրությունը դնի, դա ինչքանով ա ասենք օրենքով կամ մարդու իրավունքների խնդիր, էլ չեմ խոսում, որ մարդու իրավունք ուներ և իրա թաղում, իրա տան մեջ ստորագրությունը տար, իրա տվյալներով հաստատել։ Մի խոսքով, պայման է, որ բոլորը պետք է ներկայանան քաղաքապետարան և այդտեղ կողնեն իրենց ստորագրությունը։ Այո, հանձնագրի տվյալները իրանք ստուգեն, նոր թողնեն։ Ասենք, եթե դու եկել ես հանձնագրով, քեզ ստուգում են, իրոք դու այդ մարդն ես, հաստատում ես քաղաքապետարանի ներկայացության նստած կողքը, այդ մարդու նոր ստորագրում ա դուրս գալիս, հետո նորից դրանից հետո միանգամ է պիտի ստուգեն, ըստ իրանց որոշումների, ոչ թե օրենքի, որոշումների, տարբեր օրենքը թե որոշումների։ Դրա համար ձեզ հիմա տրամադրված է 45 օր։ Հա, դրանից հետո 45 օրվա ընթացքում պետք է դա կատարվի, եթե գյուղերում էլ ինչ-որ ձևի հնարավոր է դա անել, հա, քաղաքում դա անհնարին է, որտեղ 40,000 մենակ սեպարակետը տրող ունի, դու չես կարա 45 օրում այդ 1,000 մարդ շատ կարողացնես օրեկան, որ գան քաղաքապետարանում ստորագրություն տա։ Այսինքն այս ժամկետի սահմանափակումն էլ եք դուք կարծում, որ միտումնավոր է արված։ Նույնց եմ ասում, ժամկետի սահմանափակում լինի թե չլինի, դա չի խնդիրը, թե միտումնավոր է, միտումնավոր չի, ես ընդհանրապես առաջարկում եմ այդ որոշումը չռյալ համարել, որոշել, որ մարդիկ իրավունք ունեն ստորագրություն տան իր հանձնագրի տվյալներով, ոնց որ կարծնա ամենտեղ, թե Հայաստանում, թե այլ երկրներում, իսկ իրանք կարող են ստուգել, այդ մարդը իրական կա, թե չկա, դրա հանձնագրի տվյալները ճիշտ է, թե ճիշտ չի։ Այսինքն դուք առաջարկեք, որ նախաձեռնող խումբը գնա մարդկանց մոտ, ստորագրությունները վերցնի և հետո նոր ստուգվեն, ոչ թե մարդիկ գան քաղաքապետարան, սա է ձեր առաջարկը։ Իհարկե, իմ առաջարկը դա է, որ մարդիկ իր տան մեջ, իր թաղում, իր աշխատանքային տեղում նախաձեռնող խումբը գնում ա, ստորագրում են այդ մարդիկ, իրանց հանձնագրի տվյալները գրում են, իր հանձնագրի համարը գրում ա, ստորագրում, նաեւ հետո դուք որպես պետություն ոնց ուզում ես ստուգի։ Պարոն Բաբայան, հիմա քանի որ այդ կարգը, այդ որոշումն արդեն կայացված է, դուք ինչպես եք սկսելու այդ գործընթացը, հաշվի առնելով ձեր մատնանշած այդ խնդիրները։ Իմ պաշտպանները հիմա աշխատում են այդ խնդիրները կարգավորելու, առաջինը
ինձ զրկել են Ղարաբաղի քաղաքացիներից, որ ես որոշ անգամ ոչ դիմում եմ գրել, որ դրա մասին։ Երբ են զրկել, պարոն Բաբ։ 2006 թիվա, 7 թիվա, չգիտեմ։ Ոչ, միապ այդ հարցով ենք դատարան մտնում, դիմում որ վերականգնեն, մեկ, որտեվ իրանք քաղաքացում է իրանցի սահմանադրությանը, որտեղ դեր հստակ դրած է, որը չէ մեկ անգամ դիմումի համաձայն իրանք չունեն զրկել քաղաքացիներից։ Ինձ ինձ զրկած է հանած այդ ընդհանրապես տվյալներով բանով։ Սա մեկ, երկրորդը ինձ ունեմ իմ սեփականություն ստեղի և այլն, դա ես անպայման չի որ ստեղ ամեն օր քնեի մուտքները սալացած սեփականության լուսա էներգիա և այլն։ Մի խոսքով, իրանք իրավունք չունեն ոչ զրկել, ոչ էլ նման հարցում։ Ոչ մի, ոչ մի որոշում չկա, պրոստո զրկացա, դրա համար էլ պաշտպան է զբաղվում, որ դա ամբողջ վերականգնում։ Հետո արդեն վիճարկել ենք այս որոշումը։ Հետ չներ վիճարկում ենք, մենք ներկայացնում ենք, որ դուք ճիշտ որոշում չեք կայացրել, խնդիրը մի խոսքով պաշտպանների աշխատանքները են աշխատում։ Այո, հաստատանների գործան։ Արդեն ստեղծված է, պարոն Բաբյան, ստորագրահարկ։ Այո, նախաձեռնող խումբը ստեղծված է, բայց դա չեն գնում իրականացնում ինչի համար, որտեղ ֆիքսվելու դեպքում սկսում է արդեն այդ 45 օրը աշխատել։ Դա մենք աշխատել ենք առաջին, որ այդ նախաձեռնող խմբի կարիքը չզգանք, որտեղ ամեն ինչ անօրինական է, հա՞։ Առած ասենք ես քաղաքացի եմ, որը չէ մեկ իրանք չունել ինձ զրկել քաղաքացիից, մեկ երկրորդը վերջի 10 տարի ես տեղ ապրել եմ, ասենք ժամանակ եկել եմ գնացել, եւ դա ապացուցում է կամ վարձը ջրի լույսի էլեկտրոյի բոլոր այդ հարցերը վարձը, որ իրանք անորեն են այդ հարցերը այդ խոչընդոտները դնում, մենակ նա որ ես գրանցված եմ ոչ թե Ստեփանակերտում, այլ Երևան, դա այդ գրանցումը ոչ մի բան չի ասում, դա ցիցավելի երևույթ է։ Բաբյան, իսկ դուք երբ եք իմացել, որ զրկված եք քաղաքացիությունից։ Ես երեք եմ ինձ պաշտպանից իմացել, որ ես զրկված եմ քաղաքացիությունից։ Ես միջև չի գիտեի։ Չի, որտե՞ս, դերակ լինեմ, եթե ես դիմում չեմ ներկայացել, որ ես հրաժարվում եմ քաղաքացիից, դու իրավունք ունես քաղաքացիից զրկել։ Երբ որ մենք ասում ենք օրենքը չի գործում, իրանք էլ բրբջում են, որ օրենքով, ամեն ինչ օրենքով, հենց դրա մասին է խոսքը։ Ոչ եմ ասում, անհնարին բան եք ասում, 40,000 մարդ շարք կառնի, գա մի հատ պատուհանով, մի հատ դռնով, քաղաքապետարանում, ստորագրություն տա գնա, դա ում էլ պատմի, ծիծաղելի է։ Նախաձեռնող խումբը ստորագրավակ անում, ազնագրի տվյալները գրում է, ազագրի համարը գրում է, ստորագրում, վերջ։ Դու գնա որպես պետություն, ոնց ուզում ես, ստուգի։ Պարոն Բաբյան, որտե՞ղ եք լսել այդ բանը։ Իսկ դուք ինչ եք կարծում, ձեզ կհաջողվի այդ խոչընդոտները հաղթահարել և ի վերջո այդ գործընթացը սկսել և ավարտին հասցնել ստորագրահավաքի։ Եթե լինենք անկեղծ, ես ոչ թե հավատում եմ, եթե շահավատամ չեմ գա ստեղ, սա առաջին է, երկրորդը ես ուղղակի չէի ցանկանա, որ մենք դերենք ցնցումների Ղարաբաղ ակտիվ մասը դուրս գա, սկսի պայքար եւ այլ եւ այլ եւ այլ, ես գտնում եմ, որ օրենք շրջանակում հանգիստ կարգավորային հարցերը վերջանալ են, սա էլ, բայց եթե արդեն գնաս սլացմամ, ասենք հետ չեմ կանելու, որտեղ այլ ընտրանք չկա, ես մարդավարի բացալում, եթե ինձ մեր հասարակությունը չի ընդունում, մասնակցում ենք, ստանում ենք 0% ու հայտարարք վերադառնում ենք տուն։ Ճիշտ է, եթե որոշը մտավախություն չկա, ի՞նչն է հարցը։ Մարդը մասնակցի, ստանա 0% ու վերջ։ Այսինքն, եթե այս որոշումները չփոխվեն, դուք նաև բողոքի ակցիաներ կսկսեք նախաձեռնել Արցախում։ Եթե ես չեմ սկսում, ժողովուրդը ինքն է սկսում։ Այն մտնոլորտը, որը կա, դա այս ապացույցն է, որ սկսվելու է, որ ես պիտի, ասենք, կարողանամ կառավարելի դարձնեմ ու չբերեմ այլ քայլերի։ Դա համար ես, երբ որ հայտարություններ եմ անում, ուղղակի դիմում եմ, բացատրում եմ, որ մի գնացեք այդ ճանապարհով, որը որ կարաբերի վատ հետևանքների։ Իսկ այս հարցը քննարկել եք օրինակ Բակո Սահակյանի հետ, Լեռնային Ղարաբաղի իշխանության որևէ ներկայացուցիչի հետ, որպեսզի որոշակի կոմպրոմիսների հասնեք։ Չէ, ընդհանրապես չեմ քննարկել ես ոչ մեկին, ոչ մեկին ինձ չի հավիրել այդ խոսակցության
թեմայով, ասենք ոչ է խոսակցության թեմայով շուարց է քննարկելու, բայց առանց հրավերի, ասենք համարենք մի պահ ես զանգում եմ, իրանք էլ ասում են զբաղված ենք, կլինի, դամար իրանք են աշխատող, պետական մարդիկ են զբաղված, հա, իրանք պետք է դերակ պահեն, ասեն հանդիպենք, քննարկենք, եւ այլ, բայց եթե իրանք չեն քննարկում, չեն հանդիպում, մնում է լրատվական միջոցներով դա տարածել ու փորձել այդ հարցը կարգավորել, այլ ընտրանք մեզ չի մնում։ Առ այս պահը ձեզ հետ որևէ իշխանության ներկայացուց չի կապվել, հանդիպման առաջարկ չի արել։ Որևէ չէ իշխանական մարմինների հետ ոչ հանդիպել են, ոչ առաջարկ արել, ոչ էլ տեղակել։ Իմ տեղությունով քաղաքանապետությունում էլ չեն։ Իսկ որ լինեն, դուք պատրաստ եք, եթե լինի առաջարկ, դուք պատրաստ եք հանդիպելու։ Ցանկացած մարդու հետ կապ չունի, դա կլինի իշխանավոր, թե հասարակ քաղաքացի, պատրաստ եմ ցանկացածի հետ հանդիպելու, քննարկելու հետ ինչու հարց կա։ Շատ լավ, հիմա արդեն իսկ դիմել եք դատարան այդ որոշումը վիճարկելու համար, իրավական գործընթացը սկսված է արդեն, պարոն Բաբայան։ Հենց այս րոպեին հանձնած արդեն համապատասխան փաստաթղթերը, ինչքան գիտեմ, 15 օրվա մեջ ամենից ու պետք է իրենք պատասխան տան։ Որտեղ եք ներկայացրել դատարան, հա՞։ Սեփանակերտի եւ ցիկը, որտեղ հանձնած ժողովն են գտել, եւ ոստիկանությունը, որ ոնց են ինձ եկել քաղաքացիից, ինչ իրավունքով, եւ դրանից հետո փաստաթղթերը ստանալուց հետո եւ պատասխանները ստանալուց հետո մենք վիճարկել ենք դատարանում, եթե դրական չի։ Իսկ հանդիպումներն ում հետ եք անցկացնում, վերջին հարց, պարոն Բաբայան, այս ընթացքում հետ եք հանդիպում, արդեն քանի օր Արցախում եք։ Ակտիվիստների հետ, նախաձեռնող խմբերի հետ, գյուղերի ներկայացուցիչների, քաղաքի թաղերի ներկայացուցիչների, ովքեր նախաձեռնել են այդ ստորագրահավաքը, դրանց հետ հանդիպում եմ, քննարկում եմ, առաջարկումներ եմ ստանում, որ անպայման հանդիպումներ լինի հասարակության հետ տեղերում, զբաղված եմ դրանով։ Կուսակցականներ կան, կուսակցությունների հետ հանդիպումներ անցկացնում եք։ Այո, տարբեր կուսակցություններ, երիտասարդներ, տարբեր հասարակական կազմակերպություններ բոլորը հետ հանդիպում են։ Եվ ինչպիսին է արձագանքը, իսկապես կա այդ ցանկությունը նման ստորագրահավաք իրականացնելու, հանրության, այսպես դրամատուրգներն արդեն շոշափել եք, հանրության դրամատուրգներն արդեն։ Այո, եթե անկյացնենք հասարակությունը ընդհանրապես նման դրամատուրգություն չունի ստորագրահավաք, անելու ստորագրահավաքությունը դրամատուրգություն ունի իշխանապողություն անելու, որը ինձ ձեր չի տալիս, ես չի ցանկանա նման ձևի զարգացումները։ Իշխանապողության նկատի ունեք։ Այո, հասարակությունը դա է քեզ այս պահանջում, հասարակությունը կասկածի տակ չի դնում բանը, որ դու քաղաքացի ես, որ դու իրավունք ունես, այդ ակտիվիստները դա անգամ իրար գլխով էլ չեն հասկացնում, բայց երբ որ բացատրում ես, որ դա խնդիրներ պետք է որոնք իշխանի քայլարկալ կնանք, ու հետո իշխանությունները բարդացնում են այդ ճանապարհը, ասեն դրանց մնում այդ ակտիվիստերի ավելի ակտիվ այլ քայլերի գնան, որ ես չէի ցանկանա, ես ցանկանայի, որ ինչ ժամանակում այդ հարցերը կարգավորեինք։